Մենք ապրում ենք պոստմոդեռն կարաշրջանում, ուղղակի տեղեկացնեմ ձեզ, որի հիմնական սկզբունքը սենց է, մոռացե անցյալը, մի մտածի ապագայի մասին։ Լուծի այն խնդիրները, որ այսօր քո առջև դրված է։ Մոդեռնիզմ քաղաքական ուղղություն է, որը հստակ պրագմատիկ մոտեցումն է, որ կարողանանք, որտեղ հիշես անցյալով հրապուրվես կամ երազես ապագայի մասին, դա պրակտիկ արդյունք չի տալի։ Մենք պրակտիկ գործնական միջավայրներ անենք, կարողանանք դանենք։ Որքանով դա կարող է ոգեշնչի զորակոչիկին, որ նա գնում է զոհաբերության և նա չի մոռացվի ազգի կողմից, դա իհարկե կարևոր հոգեբանական լծակ է։ Սա նշանակում, որ պետություն, կառավարություն, բնակություն, ժողովուրդ կապը հետադարձ կամ թույլ է, կամ ընդհանրապես գոյություն չունի։ Գոյություն չունի ընդհանրապես։ Եվ այդ կապը ապահովելու համար, օրինակ եղել, կառավարության շրջանակում նախկինում ստեղծել էին սոցիոլոգիական խումբ, որ 80-ի հետ կարևոր խնդիրները կարողանալ, այդ խումբը ցրել են, գոյություն չունի։ Ոնց են որոշում կայացնում, ես չգիտեմ։ Մի օրինակ, թե նախկին իշխանությունների ժամանակ Մեդվեդևը անցած շաբաթ ստորագրեց բան որոշում մեծահասակների լիակատար դիսպանսերիզացիա։ Դա մենք 87 թվականին ներկայացրել ենք Էմիլ Գաբրելյանին, երբ որ նախարար էր։ Այսինքն մենք կարող ենք մի 30 տարի առաջ դա ունենայինք։ Սա ի՞նչ է, բա խոսում էի առողջապահության փոխնախարարի հետ, ասում եմ, դու գիտեք ում եք կառավարում, ի՞նչ հիվանդություններ ունենք, որտեղից են դա գալի, որտեղ իշխանությունը պայքարում է ոչ թե հիվանդի դեմ, այլ հիվանդության դեմ, ոչ թե կոնկրետ այս կամ այն, այլ այդ երևույթի նկատմամբ։ Դժբախտաբար այդ հետադարձ կապը մեր մոտ չկա կամ շատ թույլ է եւ ես նաեւ ավելացնեմ, որ հասարակական պահանջի մեջ էր նաեւ, դուք ճիշտ նշեցիք, պայքարը նաեւ կոռուպցիայի հարցերում եւ արդարության սկզբունքի վերհանումը, ասեմ ձեզ, որ այդ ոլորտում նույնպես Նիկոլ Փաշինյան եւ իր իշխանությունը իրենց պահվածքով ավելի խայտառակ կեցվածք ունեն, քան նախկին իշխանությունները, որովհետեւ տեսեք, նշանակում են արդարադատության նախարար, որը մի քանի տարի չի էլ աշխատել ոչ միտեղ, եւ այսօր լրատվության մեջ մենք կարծում ենք, որ նա տեղափոխվել է իր հորական տուն, որովհետեւ չի ուզում, որ հասարակությունը տեսնի իր շքեղ բնակարանը։ Հասկանում եք, այսինքն նա ունի շքեղ բնակարան, որը դեռ ինքը կեսագրություն չունի, կամ կարդում ենք, որ այսինչ նորաթուխ իշխանավորը ունի այսքան մեծ ամբավ հարստություն կամ մի քանի տուն։ Դասեք, երբ Նիկոլ Փաշինյանը Մոլագարի հարայասկով փրփուրը բերանին հայտարարում էր, որ բոլոր սպաները գող են, բանակը թալանել են, ես ասում եմ, ես բանակում զբաղեցրել եմ օպերատիվ ստրատեգիական ղեկավարման բարձրագույն պաշտոններ, Գզողյան Ֆելիքսը զբաղեցել էր տարբեր պաշտոններ եւ այլը, այսօր եկեք համատեք իմ ունեցվածքը եւ այդ նորաթուխ իշխանավորների, падգամավորների ունեցվածքը։ Եվ կներեք, ես ավարտեմ, հա, այսինքն բանակից եւ երեք մենք հավաքվել էինք մի քանի սպաներով եւ սպաները ինձ պարզապես խնդրեցին, որպեսզի Տիկին Անժելա, ձեր անդյունից ես հայտարարեմ, որ իրենք խորապես վիրավորված են Նիկոլ Փաշինյանի անպատասխանատու ցինիկ հայտարարությունից առայն, որ բանակի սպաները գող են կամ մկների նման թալանել են բանակը։ Եվ իրենք ասացին, որ այսօր մենք մեր խնդիրները լուծենք բարձրաստիճան սպաների, ովքեր գնդապետներ են, փոխգնդապետներ են, եղել են գնդի հրամանատար, կորպուսի հրամանատարի տեղականեր, այսօր նրանք հացի խնդիր են լուծում, չունեն այն, ինչ որ ունեն 27-28 տարեկան այսօրվա իշխանավորները։ Եվ նրանք ասում են, որ Նիկոլ Փաշինյան, դու պարզապես ստախոս ես, ես փոխանցում եմ Նիկոլ Փաշինյանի սպաների ասածը, եւ ավելացնում եմ նաեւ իմ անձնական կարծիքը, որ ինքը ստախոս է։